Ես երազում եմ այն օրը, երբ որ Հայաստանում արևմտյան հայերենը ընդունվի որպես երկրորդ պետական լեզու։ Ի վերջո, եթե Կանադայում կա երկու լեզու, ու տարբեր լրիվ, ֆրանսերեն, անգլերեն, մեզ մոտ կարալ, եւ այդ լեզուն չի մեռնի, այդ լեզվով մենք ունենք գրականություն, այդ լեզվով խոսում է մեր հայրենակիցների զգալի մասը։ Եվ դա Արևմտյան Հայաստանի լեզուն, արանի կորը լսի ոչ հանգած, հա։ Որ ես բանում Արևմտյան Հայաստան չկա, լեզու կա, մարդ չկա։ Լեզու կա, մարդ կա, պատմություն կա։ Այդ դա բացարձակ ասենք անիմաստ նարատիվ է, էլի։ Դե էլի քաղաքական ինչ որ տենց իրանց խաղիկներն են, թող խաղան, այսօր կան, վաղը չկան, այդ չէ։ Բայց այդ լեզուն չպիտի կորի։ Այդ լեզուն չպիտի կորի, ինքը շատ լավ լեզու է։ Այդ հին ուղղագրությունը դա սքանչելի բան է։ Ու դա չի բերի ինչ որ տենց անգրագիտության տոտալ։ Ոնց ա որ Կանադայում գրում են երկու լեզվով ու չեն մեռել։ Աշխարհի լավագույն երկրներից է։ Դուք նույն լեզուն չեք կարա երկու վարիանտ ունենաք մի երկրում։ Ու իրանց էլ ավելի հեշտ կլինի ներգաղթել Հայաստան, հա։ Իրանց չեն նայի մատով ցույց տա, ասե, վայ, ինքը եւ ուրիշ ձև գրեց։ Հետաքրքիր է, բայց ինչի կարա դա բերի։ Կբերի գոնե նրան, որ չի մեռնի այդ լեզուն։ Հա։ Չի մեռնի։ Լեզվի պահպանման միակ երաշխիքը պետությունն է։